Այս իշխանությունը լիովին բարոյալքված ու սպառված է, այս ընդդիմությունը լիովին բարոյալքված ու սպառված է։ Հայաստանի Հանրապետությունում նոր ընդդիմադիր կենտրոնի ձևավորման անհրաժեշտություն կա։ Այդ նոր ընդդիմադիր կենտրոնը, սիրելի բարեկամներ, այդ ընդդիմադիր կենտրոնի նպատակը պետք է լինի հետևյալը. ստեղծել կենսունակ քաղաքական բլոկ, դաշինք, միավորում, որը կգրավի այն ընտրողներին առաջիկա խորհրդարանական ընտրությունների ժամանակ, որոնք հիասթափված են եւ կյանքում այլևս ձայն չեն տա գործող իշխանություններին, միաժամանակ չեն ցանկանա, որ նախկին իշխանության որևէ սեգմենտ վերադառնա իշխանության կամ վերարտադրվի։ Այդ քաղաքական բլոկի, այդ նոր ընդդիմադիր կենտրոնի ուղերձը մեր հասարակությանը պետք է լինի հետևյալ մի քանի կետերը։ Ժողովրդավարություն առանց կոռուպցիայի։ Այո, մեզ իսկապես ժողովրդավարություն է պետք, բայց առանց կոռուպցիայի, առանց քաղաքական կոռուպցիայի։ Հայաստանի Հանրապետությունը, սիրելի բարեկամներ, խնդրում եմ վստահ լինեք, ես անպատասխանատու բաներ չեմ ասում։ Այդպես էլ Նիկոլ Փաշինյանի օրոք չձերբազատվեց ոչ քաղաքական կոռուպցիայից, ոչ կոնկրետ քրեորեն պատժելի կոռուպցիայից։ Ցավոք սրտի, մենք չձերբազատվեցինք այդ ախտից, բայց մեր ժողովրդավարությունը որպես գործիք անհրաժեշտ է։ Հետևաբար նոր ընդդիմադիր կենտրոնի ձևավորման հիմքում պետք է որպես ուղերձ մեր ժողովրդին հասանելի դառնա ժողովրդավարություն առանց կոռուպցիայի լոզունգը։